Սերժ Սարգսյանին փոխարինելու է ֆիզիկայի ավագ գիտաշխատողը Գևորգ Մուրադյանը Երևանի պետական համալսարանի հոգաբարձուների խորհրդի նոր նախագահն է։ Մայրբուհում այսօր ընտրել են նախագահ ու քարտուղար։ Մյուս թեկնածուի հանդեպ երկու ձայնի առավելությամբ էլ քարտուղար է ընտրվել Արթուր Իսրայելյանը։ Առաջին նիստին ռեկտոր Սիմոնյանը ներկայացրել է տարվա հաշվետվությունը։ ԵՊՀ-ում նույնպես ստեղծվել է աշխատանքային խումբ, որը մշակում է դասախոսների օրակարգման բարձրացման բաժնի վերակառուցման գործառնական պլանը։ Արտաքին և ներքին շահագիցների հետ համագործակցությունը նպաստում է ԵՊՀ-ի գործունեության արդյունավետությանը։ Երկար բարակ հաշվետվության ընթացքում Արամ Սիմոնյանը սրտնեղում է, որոշ բուհերի, օրինակ ամերիկյան, սլավոնական, ֆրանսիական, ավելի շատ արտոնություններ են տրվում, քան իրենց։ Բոհի նախագահ Սմբատ Գոգյանն ասում է, Երևանի պետական համալսարանը իմիջային խնդիր ունի։ Դա գալիս է ինչպես երեկոյան ժամին համալսարանն հանգիստ գալ եւ գրադարանում ժամանակ անցկացնելու հնարավորությունից մինչեւ մուտքի դռան շքամուտքի տեսակ եւ այդ ամենը ամերիկյան համասանը կարողանում է շատ լավ իրագործել եւ այստեղի լավագույն դասախոսներին էլ իր մոտ հրավիրելով իմիջային առումով շատ ավելի առաջ է, քան թե ԵՊՀ-ն, այդ ուղղությամբ պետք է աշխատենք։ Իմիջի համար, պարոն Գոգյան, նախ եւ առաջ պիտի ունենալ այն ֆինանսական հնարավորությունները, որ ունի ամերիկյան համալսարանը։ Մեր բյուջեն հիմա որ դուք կնայեք, մեր բյուջեի գերակշիռ մասը գնում է աշխատավարձի։ Անգլերենի թիվ 1 կամբյոնի վարիչ պրոֆեսոր Մարգարիտ Ապրեսյանը տեղից միջամտեց։ Նոր մոդայիկ բուհերը ստեղծվել են մայր բուհի շնորհիվ։ Եթե խոսքը գնում է, որ ամերիկյան կամ կազմակերպությունը կամ ամերիկյան համասանը ինչ որ ձևով ավելի ուժեղ է, կներեք, մի քանի տարի առաջ, երբ որ մեկ ամերիկացիներից վեր կացավ եւ խոսեց նրա մասին, որ մեր դասախոսները բոլորը փայլում են եւ այլն, ես ուղղակի մի հարց տվեցի. Որն է նրանց ծագումը եւ բոլորը ասացին կամ Երևանի պետական համալսարան կամ բոլոր այլ բուհերը։ Հոգաբարձուների խորհրդի նորանշանակ նախագահին չի գոհացնում պրակտիկաների կարգը։ Կներեք, բայց բարձրագույն կրթական ուսումնական հաստատության տեսակետից պրակտիկայի գաղափարը, որ ուսանողին հետաքրքիր է եւ բիզնեսին հետաքրքիր է, որպեսզի ինքը ուսանողին տանի, ոչ մի կապ չունի իմ պատկերացումով ամենայն դեպս թանգարաններ այցելությունների հետ, եթե դրանք իհարկե տակից չեն։ Արամ Սիմոնյանն առարկեց, որոշ մասնագիտությունների դեպքում թանգարաններ ու եկեղեցիներ այցելելը անհրաժեշտ է, բայց խելամիտ առաջարկները Սիմոնյանը պատրաստ է քննարկել։ Այդա Կարապետյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։